Bari երեք օմ, բարի երեկո, սիրելի հետևորդներ, տեսնենք ովքեր են մեզ միանում ու սկսենք այսօրվա մեր ուղիղ եթերը, այսօր ունենալու եմ հյուր, իմ գործընկերուհին, հիմա շուտով կմիանա և կսկսենք, ովքեր որ կմիանա, պլյուս դրեք, տեսնեմ ինձ լսում եք, տեսնում եք, բարի երեկո, մաղջիկներ քիչ-քիչ կմիանան, չատերում միատ է տեղեկացրեք, հա, ովքեր միացել են, ես նոր տեղեկացրեցի, ահա, աղջիկներ քիչ-քիչ միանում են, լույս ջան, հիմա ես չգիտեմ ոնց պիտի քեզ միացնեմ, ճիշտն ասած, և իստեղ պրիգլասից, հա տամ, ահա, ваши зрители, запросы на участие, լույս ջան, դու ինձ запрос ուղարկես, հա, ունենք նորեկներ, պլյուս դրեք, հա, եթե նորեկներ էլ են մեզ միացել, մեր թիմի նորեկներից, այսօր շատ երկար չի լինել ուղիղ եթերը, այսպես հարց ու պատասխան, զրույց քննարկում լինելու իմ նաստավնիկի հետ, ով ինձ հրավիրել է մեր բիզնես, լույս ջան, ինչի ես քեզ չեմ կարողանում հրավիրեմ, ահա, հեսա լուսին են, ահա, ոնց որ ստացվում, աղջիկներ դեռ քիչ են, պատմեմ հետո միանան, Պրիվետ, լույս ջան, Պրիվետ, պրիվետ, Դան ջան, ո՞նց ես, հրաշալի, դու ո՞նց ես, լավ եմ ապրես, ձայնի առնումով տեսնենք բողոքներ ունենք, թե չէ, հելը որ շատ լավ, կարևորը չի արձագանքում, ես նաուշնիկներս պատրաստել եմ, որ հենց արձագանքի դնեմ, բայց ոնց է կարիքը, նաուշնիկներս, լավ կլինի կարիքը չլինի, որ մոտս չի, պետ չի, պետ չի, ոնց որ, որտև նորմալ է, օրինակ ինստագրամում կարիքը լինում ամիս, բայց այստեղ ոնց որ թե նորմալ է, հելը 15 հոգի են միացել մեր աղջիկներից, և ընթացքում կմիանան, չատերում դրել եմ, քիչ-քիչ ավելանում են, ուզում եմ իմանալ նորեկներ ունենք միացած, ենեն կարծես թե դեռ քիչ են աղջիկները, նորեկներ էլ չկան, այսօր ես իմ, այսպես կարելի ասել, իմ էջում, իմ, ոնց ասեմ, իմ Facebook-ում, իմ հյուրն է, իմ նաստավնիկը, Լուսինե Հովանիսյանը, հիմա ձեզ կներկայացնեմ, հա, իմ նաստավնիկին, ոնց հարապես ով է նաստավնիկը, հա, այդ բառը շատ է չեն հասկանում, Լուսինեն այն մարդն է, նախ ոսկյա տնօրեն Պապերլիկ ընկերությունում, իմ մոտանությատ, հա, պապտի էրի լավ էչ, ոչ ինչ, լուսինեն մեզ իրենց, ոնց ասեմ, լուս, ծնեն դավայրից ամիացել, գինացել է հանգստանալու, դամար մի քիչ կաղը կապը թույլ լինի,
Բայց ոչինչ, Լուսինեն ոսկյա տնօրեն է Ֆաբրիկ ընկերությունում, Լուսինեն այն մարդն է, ով հրավիրել է ինձ մեր բիզնես, համեստագույն անձնավորություն, չգիտեմ, այն որ բարեր չունես նկարագրես այս մարդում, որովհետև իրոք որպես նաստավնիկ, իսկ նաստավնիկ այն մարդն է, ով քեզ ուղղորդում է, հա, բիզնեսում, ով քեզ առաջ է տանում, ով միշտ պատրաստ է քո կողքին կանգնել, բոլոր այդ բնորոշումները, իսկական լիդեր, ով ջանք չի խնայում իր թիմի համար ոչ մի վայրկյան, այն որ, չգիտեմ, անձնվեր աշխատում է իր թիմի համար։ Իմ նաստավնիկը Լուսինեն, Լուսյան ողջույն, Մերսի, ես էլ նեկա, հա Լուսյան, հելը կպատմես քո մասին, ես էլ ներկանամ, ես էլ Անին Ալբանդյանն եմ, ովքեր ինձ չեն ճանաչում, ես էլ տնօրեն եմ Ֆաբերլիկ ընկերությունում, շնորհիվ իմ նաստավնիկի օգնության, պատերկայի, թե բուտիկունքի, ամեն ինչի, մեր պրոյեկտի, մեր օնլայն պրոյեկտի, և 3 բալիկ ունեմ, Լուսինեն 3 բալիկ ունի, հա, ընտանիք ունի բավականին մեծ, այդպես զարգացնում եմ օնլայն բիզնեսը, միասին ենք զարգացնում, սենց թերթիկունքի տված, գնում ենք առաջ, երկուսս էլ Երևանում ենք ապրում, այդպես, Լուս ջան, այսօր քեզ հյուրընկալել եմ, որտեղ մենք շատ, նու, և հետևորդներ ունեմ, հա, ովքեր տեսնում եմ, որ նայում են, իմեջին հետևում են, ու ընդհանրապես մարդիկ կան, որ հետաքրքիր են մեր ոլորտին, չենք մենք ներկայացնում, ընդհանրապես կքննարկենք մի քանի հարցեր, հա, միասին, առաջին հարցը, որ որպես փորձառու, որպես արդեն այստեղ կայացած մարդ, հա, կուզեմ քեզ հարցնել, ինչու հենց online, որովհետև օրինակ շատերը online այս հարթակից խուսափում են, Լուս ջան, ու չեն վստահում, հա, օրինակ շատերին ես էլ ինքս որ առաջարկում եմ online աշխատանք, շատերը նո կասկածամիտ են եւ այլն, օրինակ ինչու հենց online աշխատանք, ինչու ես online ընտրել։ Նորից ողջունում եմ բոլորին, մեզ լավ երեկո եմ մաղթում, անչափ շնորհակալ եմ ներկայացնելու համար, այնքան լավ բաներ ասեցիր իմ մասին, մերսի շատ-շատ, ուզում եմ մի հատ հարց տամ, նոր գնանք առաջ, էլի, ինձ մոտ քո կամերան կախածա, չգիտեմ, եթե իմ մոտա ոչինչ, եթե մյուսների մոտ նորմալա, Եթե հա արձագանքեք, հա, ցիկներ։ Չէ, նկարդ քո սառած է, եթե ինձ մոտիցա ոչինչ, եթե երեխեքի մոտ նորմալա, թող այդպես մնա։ Այսպես հետադարձ կապով թող գրեն, հա, ցիկներ, տեսնենք։ Հա, երեխեք մի հատ արձագանքեք, որ խոսենք։ Ա, Ես երեխեքն նորմալ նորմալ։ Հա, լավ երևի, հուսանք։ Մենք կխոսանք։ Ընթացքում եթե նորմալ չլինի, երեխեք ջան, ասեք, որ չգիտեմ, ինչ մի բան կարգավորենք մեր մոտից։ Արդեն Անին ինձ ներկայացրեց, ես չեմ սիրում այդպես, հա, նորից երկրորդ անգամ կրկնվել։ Կարող եմ միայն ավելացնել, որ ինքս հատ արդեն չի ասի այդքան փորձառու եմ, 4 տարին այդքան փորձառու չի, բայց դե որովհետև ես միշտ սովորելու փուլում եմ ու չկա ինչ որ մի հատ իմ համար ժամանակահատված կամ ինչ որ մի հատ կետ, որ այն որ լրիվ հա ես վերջ փորձառու եմ, ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն օր բոլոր սկսնակների նոր, հա, նորեկների պես ես ունեմ շատ-շատ սովորելու բաներ, այդպես։ Ես երեխեք ջան, ավելացնեմ, որ հա, այս պահին գտնվում եմ Ոսկե տնօրենի ստատուսում, Ֆաբերլիկ ընկերության գործընկեր եմ, որի համար շատ ուրախ եմ հենց գործընկեր լինելու համար։ Միջև Ֆաբերլիկ ընկերությունը, միջև օնլայն ին բիզնեսը, ես ապրում եի սովորական նորմալ մարդկանց նման, շատ նորմալ կյանքով էի ապրում, ու մենք շատ լավ գիտենք, ովքեր են, հա, նորմալ մարդիկ, ես վատ իմաստով չեմ ասում,
Որտեղ ես էլ եմ այդպիսի նորմալ կյանքով ապրել։ Անին երևի ինձ կոգնի, մի քիչ քթվարկեն, ովքեր են նորմալ մարդիկ։ Իմ համար նորմալ մարդիկ են մարդիկ են, ովքեր որ ինչ-որ սթրեսների մեջ են, դեպրեսիվ վիճակների մեջ են, հա, որ վախենում են ինչ-որ փոփոխություններից իրենց կյանքում, ինչ-որ նոր բաներ սկսելուց։ Ավա ես էլ ապրում էի նման կյանքով մինչև այդպես, հա, 2016 թվականը։ Շատ սովորական տրամադրությունները։ Ովքեր գիտեն, որ էսա որ կա։ Հա, այն ինչ որ եկել է, այնպես կա։ Ստեղ հա, անջան, հարցը մենակ այն չի, հա, մեր պրոյեկտի մասին չի ընդհանրապես։ Այո, հնարավոր է այս պրոյեկտը չլիներ, մի այլ բան լիներ, ամեն դեպքում ես այդպես եմ դասակարգում նորմալ եւ ոչ անորմալ կյանք, կարելի ասել։ Ու հիմա էլ շատ շատերը հենց ապրում են այդ կյանքով, այսինքն միշտ վախերի մեջ, միշտ ստրեսների մեջ, անհանգիստ ինչ որ։ Մենք ուսնանալի գնաց։ Կապը Ա գնաց լուս։ Հիմա եկա ոնց է։ Հիմա նորմալ է։ Ու իմ խոսքով այդպեսի, հա, կարելի ասել ստատուսով ապրում է, այդ կարգավիճակով ապրում է։ Հիմա էլ մեր շուրջ բոլորը շատ կանայք, շատ մարդիկ ապրում են հենց այդ կարգավիճակում, ու ես իսկապես, նու հիմա այս պահին իմ առաքելությունը, նպատակը այն է, որ ինչքան հնարավոր է, անջան, ինչքան հնարավոր է ինձնից, հա, ինչքան է, որ ես կարող եմ այս ամեն ինչի մասին պատմել շատ մարդկանց, լիքը մարդկանց, ու ես իմ գործընկերուհիներին, սկսնա գործընկերներին անգամ միշտ ասում եմ, երեխեք, շատ պատմեք մարդկանց, այս մեր, նո, ընդհանրապես, հա, մեր պրոյեկտի թեկուս հնարավորությունների մասին, այսինքն այն հնարավորությունների մասին, որոնք կան on-line հարթակում, որ շատ շատերը չգիտեն դրա մասին։ Ովքեր կվերցնեն, ովքեր կհասկանան, ովքեր կընդունեն, շատ ավելի լավ։ Մենք ընկերանում ենք, մենք օգնում ենք, սովորեցնում ենք ու միասին առաջ ենք գնում։ Իմ նպատակներից մեկը, կարծում եմ, Անիին էլ եւ մեր մյուս տնորեն, մյուս արդեն ինչ որ չափով հաջողակ կանանց նպատակների մեջ մտնում է հենց դա, որ լիքը մարդկանց կանանց պատմենք, ինչ ենք մենք անում ընդհանրապես, հա։ Անին, նո, ընտանիքի հարցը տան, արդեն մոռացա, on-line աշխատանքի մասով էր։ Ինչի, հա, on-line աշխատանք, ինչի on-line աշխատանք, գիտես, ան, օրինակ մտածում եմ, ոչ թե մտածում, համոզված եմ, օֆլայնի դեպքում էլ կան լիքը խափեություններ կամ անվստահ, հա, ինչ որ այդպես, հա, կապ չունի on-line թե offline, ամեն դեպքում կարծեմ ընդհանրական ինչ որ պատասխան տալ on-line աշխատանքից կամ ընդհանրապես on-line համագործակցությունից շատ շատերը վախենում են ինչի համար։ Իմ համար մտածում եմ, միգուցե ունեցել են ինչ որ փորձ, ինչ որ ժամանակ ինչ որ փորձ են ունեցել, կամ շատ հնարավոր է, օրինակ, on-line ձևով ինչ որ գնումներ են արել, հա, որ ընդհանրապես կապ չունի մեր առաջարկի հետ։ Այսինքն ինչ որ փորձի բերումով հնարավոր է իրանք խաբվել են, կամ, չգիտեմ, իրանք չի գոհացրել տվյալ համագործակցությունը, ու իրենք մտածում են, որ այսինքն արդեն ռամկաների մեջ են վերցնում իրաց, որ այդքանով իրանք բնորոշում են, որ եթե իրանք այսքան տեղը, այս մի փոքր տեղը իրանք չեն հաջողել, ուրեմն ամբողջ կյանքում իրենք էլ հնարավորություն չունեն փորձելու։ Իսկ այն մարդը, ով որ վախենում է ինչ որ բանից ու գիտի իր վախի պատճառը, թեկուզ օրինակ on-line ժամանակ ինչ որ համագործակցություն է ունեցել, ու ենթադրենք լավ փորձ չի ունեցել, կամ իր բարեկամը, կամ իր ծանոթը, բայց դա չի նշանակում, որ ինքը չունի հնարավորություն նորից փորձելու։ Հա, չունի հնարավորություն նորից փորձելու, նորից իր վախերը հաղթահարելու ու առաջ գնալու։ Այդ կարծրատիպը արդեն մարդը ինքը իր համար ստեղծում է,
մնում ա դրա մեջ ու գիտեք ամենավատը ո՞րն ա, որ հերիք չի ինքը իրան փակում այդ բախերի մեջ, սկսում ա արդեն խորհրդատվություն անել կողքի մարդկանց, որ հանկարծ նման բան չանեք կամ ինչ եք նման բան անում։ Բայց ես կոնկրետ ինչի օնլայն ընտրեցի, որովհետև պատճառները շատ-շատ են։ Հենց միայն այն, որ ես դառնում եմ ինքս իմ համար աշխատող, իմ գործն եմ սկսում, իմ բիզնեսն եմ սկսում, ու հաշվում եմ առել որոշ չափորոշիչներ, որ չեմ ունենալու ոչ մի ներդրումներ։ Ամենակարևորը իմ ընտանիքի կողքին եմ լինելու, իմ երեխաների կողքին։ Իմ ժամանակը ես եմ տնորինելու, լավ թե վատ, լավ կաշխատեմ, հա, լավ արդյունքներ ունենեմ, բայց ես վաճառում եմ ժամանակը, այսինքն ժամանակը ես աշխատում, որպեսզի քեզ բարձրացնեն, աշխատում ես այնքան, չկան որ ուզում ես դու ինքդ ինչքան նպատակ ունես եկամուտ ունենալու, հա, այսինքն դու ես որոշում ինչքան աշխատես, ինչքան եկամուտ ունենաս։ Ինձ այդ փաստը շատ է դուր գալիս։ Ես կարծում եմ դրանից հետո, այսինքն այս ամեն ինչը ճաշակել հետո շատ դժվար է ու աշխատողի վիճակում հայտնվել, ու չգիտեմ, ահավոր այն թվում է ես, այն որ չեմ կարա։ Դե երբ որ արդեն քեզ փորձում ես, արդեն սկսում ես լավ ուսումնասիրել այն ոլորտը, որի մեջ արդեն հայտնվել ես, ոչ թե ճանապարհի կեսից հետ դառնաս, ինչ որ թե կողմնակի մարդկանց արձագանքներից, թե ինչի՞ չէ նաև ընտանիքի կողմից։ Մի խոսքով, այստեղ ամենաառաջինը, որ եթե դու ինքդ քեզ չես հաղթահարում, այլ տրվում ես կողքի մարդկանց, ու իրանց փորձն ես լսում, իրանց պատմությունը, բայց չէ՞ որ դու ես, դու ինքդ ես, ու այս հնարավորությունը հենց քեզ է տրված, դու պետք է դա փորձես ու հասկանաս, արդյոք կլինի օնլայն, կլինի օֆլայն, դա հաջողելի է քեզ մոտ թե չէ, բայց միաժամանակ մենք ընտրել ենք օնլայն տարբերակը, որովհետև սենց մի բան ասեմ, անջան, ընդհանրապես ցանկացած գործ, որ մարդը սկսում է, ինքը շփվում է մարդկանց հետ, հա, իրան իր գործը լինում է մարդկանց հետ ամեն դեպքում, անանդ եթե դու բիզնես ես սկսում, և ինչքան շատ քո ուրեմն լսարանը մեծ լինի, այնքան քո բիզնեսը ավելի կզարգանա ու դու ավելի շատ առաջ գնալու հնարավորություններ ունես։ Իսկ եթե մենք ընտրենք միայն օֆլայն տարբերակը, մենք բնականաբար նախ մեր աշխատանքները շատ կլիներ, հետո օֆլայն տարբերակով շատ կանայք աղջիկներ, հա, իրենք կոնկրետ եթե այս առաջարկը օֆլայն ինձ լիներ, ես չէի համաձայնի ու ես չէի սկսի։ Օնլայն ձևով իմ հնարավորությունները, իմ ձեռքերը ավելի sense որ ասում եմ, ազատա ու ավելի մեծ է։ Մանավանդ մեր պրոյեկտը, որը միջազգային բիզնես է վարում, ինքը միջազգային ընկերություն է, ու ոչ միայն Հայաստանում ենք ծավալում մեր գործունեությունը, այլ նաև շատ-շատ երկրներում, 40-ից ավել երկրներում։ Հետո լույս, ես նաև կնշեի, քանի որ շատ մայրիկներ են, հա, նաև մեզ հետո, նույն հետևորդների մեծ մաս ընկերների մայրիկներ են, հա, կանայք, այստեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ դու տեսնում ես ոնց է քո երեխան մեծանում, հա, ճիշտ է, մեկ-մեկ օրինակ այն օրի է ստատուսը լի գրել, մեկ-մեկ լինում է դու ֆիզիկապես տաննես, բայց այն որ մտքերով, հոգով, հա, քո բիզնեսում ես, ոնց որ քո ապագայի մասին ես մտածում, բայց միևնույն է, եթե այդ պահին քո երեխան քո կարիք ունենա, դու կարաս այդ կտրվես այդ ամենից ու քո երեխայի կողքին լինես կամ քո ամուսնու կողքին լինես, քո ընտանիքի, իսկ նա վարձ աշխատանքի դեպքում այդ ուղղակի անհնար է ու չգիտեմ օնլայնը որ փրկություն է կանանց համար, ովքեր բալիկներ ունեն ու ովքեր որ չեն կարող էլի աշխատել կամ ստիպված են աշխատել, դե համար ինձ համար դա էլ է շատ կարևոր, ես էլ եթե օֆլայն լիներ հաստատ ես էլ չէի կարողանա աշխատել ու փարկածը որ կա հենց օնլայն տարբերակը, լուս, ահա լուս է կար, լուս, հա, սենց ասա, հա։ Ես չլսեցի, բայց երևի դու էլ քո փոստից ասում ես։ Ես չլսեցի, բայց համաձայն եմ։ Չէ, այդ օնլայն աշխատանքի մասով էլի, որ ես մայրիկների համար եմ ասում, այո, որ շատ ավելի
դյուրինը, հայ երբ որ տանն ես երեխեքի կողքինը, որ ցանկացած բանի կարելի Բայց դա բացի այդ առավելությունը օնլայնը ինչ հնարավորություն է տալիս օնլայն աշխատանքը, որ այսքան է մեր աշխատանքային գործիք, այսքան փոճուր Այո մեր հեռախոսնա մեր գրպանում, ճիշտ է հիմա իմ կապը մի քիչ վատ է, բայց դա ինձ ընդհանրապես չի խանգարում իմ բիզնեսը առաջ տանելու համար, շփվելու, զարգանալու, որտեղից ուզում ես դու քո գործը անել։ Օրինակ ես էլ հիմա ես էլ հիմա պլանավորում եմ, ասենք, մի քանի օրով ընտանիքով գնանք ինչ-որտեղ հանգստանալու։ Ես չեմ մտածում, օրինակ, որ իմ բիզնեսը դրանից կտուժի կամ որ ես գնամ, հա, իմ աշխատանքը կկանգնի, որտեղ ես այնտեղից էլ կարող եմ աշխատել, ուրիշ երկիր էլ գնամ, ապրեմ, կարող եմ իմ բիզնեսը զարգացնել, այնպես որ ազատ են թևերը, ուզես կարող ես գնալ։ Լույս ջան, փաստա, հա, որ մարդիկ շատերը այն որ ծրի հեշտ միջոցներ են փնտրում առաջ գնալու, բայց փաստը էլի փաստա, որ հարստությունը, մեծ գումարները, փառքը, հաջողությունը միշտ դժվար ճանապարհով է, հա, հասանելի դառնում մարդուն, ու հետաքրքիրը ինչն է քո ճանապարհի ընթացքում, այսինքն այս հաջողության, հա, ճանապարհի ընթացքում քեզ համար հեշտ տրվել, հեշտ եղել, այն որ դու հարթ սահուն ձևով գնացել ես, հա, ինչն է քեզ կոմոդենսը հեշտ եղել։ Մստեցան ջան, դու էլ լավ գիտես, բոլորն էլ լավ գիտեն, ովքեր որ արդեն անցնում են այդ փուլերի միջոցով։ Նու ավելավա սկսեմ ինչից, որ հա, մարդիկ միշտ էլ փնտրում են ան հեշտ ճանապարհներ, ձրի ճանապարհներ, պետությունից եկող ինչ-որ, ասենց, ինչ-որ բաներ, հա, անընդհատ փնտրում են ավելի հեշտ ճանապարհներ, ձրի, բայց մենք հո լավ գիտենք ձրին ու հեշտը ինչն է, որն է լինում, հա, մենք շատ ենք խոսել այդ մասին, օրինակ ինչն է մեր կյանքում ձրի տրվում ու հեշտ տրվում։ Մեր կյանքում ունի հիվանդություններ, մենք շատ հեշտ կարանք հիվանդանանք, դա ձրի է, հեշտ է, հա, այնտեղ աղքատությունը, պարտքով գումար վերցնելը, հոսանքին ոչ հակառակ գնալ, այսինքն այն որ հոսանքի ուղղությամբ դու գնում ես, այդ ամենը շատ հեշտ ու ձրի տրվում է մարդուն, իսկ ընդհանրապես լավ բաները, լավ աշխատանքը, գումար վաստակելու հնարավորությունը, բիզնես սկսելը, նմանատիպ բաները միշտ էլ ճանապարհը լինում է դժվար, բայց ավարտվում է քրտինքի մեջ դժվար խոչընդոտներով, բայց այդ ամեն ինչը դու արդեն երբ որ գիտակցում ես ինչի համար ես անում, ինչ նպատակով ես սկսել, ու անընդհատ դու քո նպատակը ավելի մեծ ես տեսնում, քան այդ դժվարությունները, բնականաբար քեզ դա հեշտ է թվում։ Օրինակ, ես երբ որ նոր էի սկսել, իմ համար ասենք երազանք էր, թե մեր ֆիրմայում կան, չէ՞, ստատուսներ, տնօրենի ստատուս, հետո ավագ, հետո ավելի բարձր։ Ես երբ որ նոր էի սկսել, ասում էի, նո իմ նաստավնիկը այն ժամանակ տնօրենի ստատուսում էր, ասում էի, ես եթե դառնամ տնօրեն, ինձ ոչ մի բան պետք չի, ու այդ մտավախությունը, անհանգստությունը ամեն դեպքում կար, որ այդ ճանապարհը ո՞նց եմ անցնելու, ո՞նց է լինելու, բայց դրա համար մենք ունենք խորհրդատուներ, այդ ցանկացած բարդ ճանապարհ, հա, այս մեր ճանապարհը անցնելու համար, հեշտ անցնելու համար կամ խնդիրները լուծելով այդ ձևով անցնելու համար մենք մենակ չենք, մենք ունենք խորհրդատուներ, ովքեր որ հենց այդ պահին մենք իր ձեռքն ենք բռնում, ինքը մեր ձեռքն է բռնում, ու միանշանակ այդտեղ արդեն ցանկացած դժվարություններ ավելի հեշտ է թվում։ Ես հիմա չեմ կարող հիշեմ, որ ինչն է իմ համար դժվար եղել, որովհետև դժվար անցած այդ ճանապարհն է, ես արագ մոռանում եմ, ես մեկ-մեկ նմանեցնում եմ երեխայի ծննդի հետ, հա, այստեղ մամաներ ենք, օրինակ երբ ունենում ես քո բալիկին, Թեկուզ, հա, այդ ծնունդը ունենալու ժամանակ այդ դժվարությունները, այդ ամեն ինչը դու այդ պահին քեզ թվում է աշխարհի, որ քանի մենք դու արդեն քո պտուղը տեսնում ես, քո արդյունքը տեսնում ես, այդքան սпасել ես, չէ՞, մենք հեսա մի քիչ խոսենք երևի այդ մասին էլ, որ բիզնեսը մեր երկրորդ երեխան է, այսինքն երբ որ դու այդքան
Այդ ամենից հետո տեսնում ես, դու հետո մոռանում ես այդ դժվարությունները, ոնց ես իրան 9 ամսը, ենթադրենք, կրել քո կրծքի տակ, ոնց ես իրան ունեցել, ոնց դու այդ պահին չես մտածում, ոնց ես իրան պահելու, քեզ պետք էր քո թա պտուղը տեսնել, դու տեսար դա, մոռացար այդ դժվարությունները, հիմա նույնը ստեղ անջան, ես մի քիչ չգիտեմ, ու արդեն մտածում ես ավելի հեռուն, այսինքն արդեն ապագայի մասին ես մտածում այդ պահին, որ հատարելու ես նպատակին, արդեն մտածում ես այն ավելի, օրինակ, չգիտեմ, այնտեղ ուսումը, հա, ոնց է մեծանալու, ինչ երեխա դառնալու, հա, նպատակներ ես կապում արդեն ավելի մեծ տարիքի հետ կապված։ Թե չէ, դժվարություններն ամեն տեղ է լինելու, հա, եթե այդ հեշտ ու ձրի բաների հետևից դու չվազես, հա, ու դա ավելի հաճելի, ավելի քեզ հաճույք է պատճառում, երբ որ դու արդեն անցնում ես դրա միջով, իհարկե խոսքը ֆիզիկական ինչ որ ծանր բան դժվարությունների մասին է, այստեղ մեր բիզնեսում ֆիզիկական դժվարություններ չեն ենթարկվում։ Հա, բայց օրինակ մարդիկ կան, իրանք այդ համբերատարությանը, համառությանը, այն իրանք համար կարող է ֆիզիկական ծանր գործողությունները ավելի հարմար, ավելի լավ, քան օրինակ այս ձևով ենթադրենք, որտեղ այդտեղ դիսցիպլինայի հարց է, էլի դու արդեն այդտեղ ինքդ քեզ ոնց որ կապչունի համաձայն է, բիզնեսն է ստանում, դու պետք է շատ կարգապահ լինես ու բնականաբար ես օրինակ լիդեր ունեմ, լիդեր ունեմ, որ ինքը այդ հենց այդ դիսցիպլինայի պատճառով, այսինքն որ ինքը իրան չի կարողանում ղեկավարի, համբերություն չունի, համառություն չունի, ինքը ուղղակի բիզնեսից հրաժարվեց հենց այն պատճառով, ու հնարավոր է այդ մարդը գնա օրինակ խանութում 12 ժամ աշխատի, հա, ու իրան այդ հաճույք պատճառի, բայց այն որ պիտի ուղղակի ինքը իր այս ժամանակը ճիշտ տնօրինի, նաստավնիկը ինչ որ ասում է, ասենք հետևի, հա, ուղղորդի նաստավնիկի ասածով եւ այլն, այդ ամեն ինչը մարդիկ կան, որ իրանք չեն ընդունում։ Դա ներեք ես մենակ եմ երեխեքի հետ, մի վարքյան, մի վարքյան։ Մեր աշխատանքի բնույթն էլ հենց դա է, որ մենք այս ամենը համատեղում ենք մեր ընտանիքի հետ, համատեղում ենք մեր ընտանիքի հետ, մեր երեխեքի հետ, դրա համար մեր աշխատանքի ընթացքում, նույնիսկ երբ որ ես հեռախոսազրույց եմ ունենում իմ գործընկերուհիների հետ կամ թեկուզ նոր սկսնակների հետ, առաջին բանը որ ասում եմ հենց այս առավելությունն է, որ տան ձայները, կողքի ձայները, երեխաների ձայները, դա ասենք մտնում է մեր աշխատանքի մեջ։ Այո, ամեն մարդիկ, որ այդ կարգապահությանը կարա, բայց չէ, սխալ ասեցի անջան, բոլորին է տրված այդ ունակությունը, օրինակ որտեղ մենք գիտենք մտքի միտքը, հա, մտքի կարևորությունը ինչքան մեծ է, մտքի կարևորությանը ինչքան տեղ ենք տալիս, եթե մարդը ցանկանա կանի ինքը, օրինակ ես այս վստահություն ունեմ ու հիմա իմ երեխեքին էլ եմ այդ համոզմունքը քարոզում սովորացնում, որ մարդու համար ոչ մի անհնարին բան չկա, այսինքն ցանկացած ոլորտում մարդը կարող հաջողություն ունենա, ուղղակի այստեղ կախված ամեն ինչն այն, թե դու այդ ոլորտին ինչքան ժամանակ ես տրամադրում, կախված է քո տրամադրած ժամանակից, եթե դու չգիտեմ, օրինակ անգլերեն լավ չգիտես, հա, բայց ուզում ես իմանաս, եթե դու համապատասխան ժամանակ տրամադրես, դու անգլերեն կսովորես, եթե դու չգիտեմ ինչ որ մասնագիտություն ես ուզում ձեռք բերես, ու ընդհանրապես պետք է ժամանակ տրամադրես դրա համար, համապատասխան ժամանակ, հենց այդ սամաց դիսցիպլինան, այսինքն որ դու ուղղակի համբերատար աշխատանք տանես, ժամանակը ծախսես, ցանկացած ոլորտում դու կարաս ունենաս այդ կոուզած հաջողությունը։ Չգիտեմ, այդ միա տրեյնինգ կա, նայել ես ուզ թե չէ, եւ հաստատ նայած կլինես, շատ հայտնի բիզնես միլիոնատեր է ինքը, Ռոման Վասիլենկոն, հենց ասում է, «Кто из вас знает английский?» ասում է, ընդդեմ շատերը ասում են, «Я», ասում է, «Ну и что», ասում է, «Ես էլ կարայի մանայի», ուղղակի ես համապատասխան ժամանակ չեմ դրան տրամադրում։ Այո, մարդու համար անհնարին ոչ մի բան չկա։ Լուս, գիտեմ, որ մեծ ընտանիք ունես, արդեն ասեցի, ու բիզնեսը, ընտանիքը, ասենց համատեղում ես, քո համար մշակված
ինչ որ մեթոդ ունես, հա, երևի ոնց ես այդ ամենը համատեղում, որ բալանս լինի, օրինակ ընտանիքում կոնկուրենտ, ես նո ձեր ընտանիքի հետ դե մտերիմ եմ, ճանաչում եմ, հա, ձեզ, ու սենց ինչ որ ներդաշնակ վիճակա, այսինքն ինչ որն է էլի քո գաղտնիք, ինչ որ կոնկուրենցիա չկա քո բիզնեսի ու ընտանիքի միջև, սենց երբևիցե չի եղել այդ կոնկուրենցիան ընտանիք եւ բիզնես։ Միգուցե սկզբի ժամանակները ինչ որ ճափով եղել է, որովհետև երբ որ մենք սկսում ենք մի բան, մենք մանավանդ ցանցային բիզնեսում, հա, երբ որ մենք նոր ոլորտում ենք մեզ դրսևորում, հա, նոր բան ենք սկսում, նախ մենք մասնագիտացված չենք լինում, ճիշտ անջան, մենք ոչ միտեղ չենք ավարտում ու չենք եկել մտել ինտերնետ, միանգամից այս գործը փնտրել ու սկսել ենք աշխատել։ Այսինքն մենք սկսել ենք մի բան, որի մասին գաղափար ընդհանրապես չենք ունեցել։ Կոնկրետ ես, միգուցե շատերը իրենք ինչ որ ուրիշ փորձեր են ունեցել, հետո նոր ուսումնասիրել են մեր այստեղի հնարավորությունները, նոր են սկսել, բայց կոնկրետ ես ոչ մի բան չեմ իմացել, զրոյից, զրո գիտելիքներով, ու մի կողմից էլ ուրախ եմ, որ զրո գիտելիքներով եմ սկսել, որտեղ եթե դու ինչ որ միտեղ քեզ փորձում նոր ոլորտում ուզում ես դրսևորես, դու պիտի մի կողմ դնես բոլոր քո այն սուպեր մուպեր հնարավորությունները, որ այսքան դիպլոմ եմ ավարտել, ես ամեն ինչ գիտեմ, բան, դա դնում ենք մի կողմ այդ ամեն ինչը, ու այս նոր ոլորտում դու զրոյից սկսում ես մի բան, որի մասին գաղափար չունես, եւ ստեղ միակ, ասենք, միակ բանը սովորելն է։ Նականաբար սկզբի ընթացքում կային որոշ տարաձայնություններ, չի ասի, ուղղակի ժամանակի ոնց որ կառավարում այդ պլանավորումը չէր դեն ստացվում, դա նորմալ է, ու մտածում շատ սկսնակների մոտ էլ դա կա հիմա այս պահին, նույնիսկ լիդերների, ովքեր հլա ականջալուր չեն իրենց նաստավնիկներին ու հետոյի վրա են էլի գցում, այ մի օր կնստեմ կպլանավորեմ ժամանակս, բայց պարտասո ես ունեմ, հա, ունեցել եմ շատ լավ նաստավնիկ, ունեմ, ով ինձ հենց սկսնակ ժամանակվանից, ոչ թե, գիտես, ան բոլորի մոտ է կա սենց կարծիք, որ այ հեսա դառնամ տնորեն, նոր սկսեմ մի հատ ժամանակս պլանավորեմ, բան, հա, բայց ի սկզբանե հենց սկսնակ ժամանակվանից ինձ օգնեց ոնց համատեղեմ, օրինակ, ընտանիքս ուսումս, որտեղ ստեղ նաև դու սովորում ես, հա, ոնց օրինակ այդ դասաпроцеսը լսեմ, ինչի ժամանակ, գործ անելու ժամանակ ես կարող եմ սովորել, որ չեմ խանգարի ոչ մի ընտանիքին, ոչ էլ ու ոչ մեկի նեղություն չեմ տալի, որտեվ երբ որ մենք անում ենք տնային գործեր, մենք այդ ընթացքում սովորում ենք մեր դասերը։ Հա, ես եմ ընդունում։ Հա, դա մի առաջին խորհուրդն է, որ մենք տալիս ենք մեր սկսնակներին, որ ընտանիքում, որտեվ sense թե նենց մենք ճիշտ տանից ենք աշխատում, մանավանդ դու էլ ունես մեծ ընտանիք, 3 երեխաներ, ես էլ, բնականաբար պետք է հասցնենք եւ ճաշեփենք եւ տուն մաքրենք եւ լվացք բռնենք, լվացքը մենք չենք անում, թող շատ չճոխացնեն մեր մամաները, լվացք են անում մենք, հարցուկն էլ արդեն մենք չենք անում, փապերտիկն էլ մենք չենք անում, ալիքը բանը որ մենք չենք, օրինակ ամուսինս հիմա հետևում է, ինքը կլսի, ինքը շորը հագնում է, Պաբերլիկի սպրեյը փչում եմ վրեն, ինքը սենց։ Ես էլ եմ սենց անում։ Ես հագնում եմ, սպրեյը փչում եմ, մի քիչ ձգում եմ, բանեմ անում, մի հատ է նստում եմ, ամուսինս ասում է, բանում, երեխեք մաման հարցուկ անում։ Մենք տենց, այս որ այդ պահերը անցնում ա ժամանակի ընթացքում, ու քեզ էլի ու էլի օգտվում ա քո նաստավնիկը իր խորհուրդներով, հա, օրինակ եթե դու սկսնակին չասես, ասում ես նայեցիր նյութը, արի դե սկսենք, ասում ա չէ, հենց ժամանակ չեմ հարմարացրել, հեսա սանեմ, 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 տները մաքրեմ եւ այլն, կնստեմ, ասում պետք չի դու իմ դեմքը տեսնես վիդեոով, դու տունը մաքրի ականջակալերով, դասը լսի, ասում ինքը ասում վայ լուրջ ճիշտ ես ասում, վայ չի մտածել, ամեն ինչ գալիս է հենց սկզբից ոնց են քո հետ աշխատում, ամեն փոքր բանը պետք է հուշես, օրինակ մոտել, ինչը չեմ պատկերացրել, այն որ մի անգամ ասել ես, հուշել ես, արդեն ըստ քո փորձի էլի, արդեն հասկանում ես, որ այդքան է դժվար, չի ես կարամ անեմ, եթե ինքը անում է, հա, բայց անջան, ամեն դեպքում միանշանակ կա քո ասած հստակ մեթոդը,
Այդ մեթոդի մասին ձեզ եմ սովորացրել, դուք էլ գիտեք, իմ լիդերները գիտեն։ Ու եթե այդ մեթոդը կիրառեն բոլորը, կապ չունի դու նոր ես սկսել բիզնեսը կամ բիզնեսը չես սկսել առհասարակ ուրիշ բան ես անում, միգուցե կան մարդիկ, որ իրենք ես պրոյեկտում չեն, ուրիշ գործ են անում։ Ամեն դեպքում այս մեթոդը բոլորիս հայտնի ABGD մեթոդն է, որը մենք ժամանակի դեմ անզոր ենք, մենք չենք կարող ժամանակը պահենք ինչ-որ մի հատ դարակում կամ պահենք ու հետո վերցնենք օգտագործենք։ Մենք գոնե կարանք ճիշտ օգտագործենք ժամանակը, հա։ Ճիշտ է, լինում է ինչ-որ պահեր, որ դու ինչ էլ ուզում ես արա, մի բան քո ուզածով չի լինում, բայց ամեն դեպքում այս մեթոդը թույլ է տալի, որ մենք կարողանանք մեր ժամանակը ճիշտ պլանավորենք, կարողանանք ընտանիքի այդ քո ասած բիզնեսն ու ընտանիքը կոնկուրենտներ չդարձնենք, որովհետև ABGD մեթոդը ամենահրաշալի մեթոդն է։ Ինչքան մեթոդներ ուզում եք նայեք, փորփրեք, YouTube-ով գտեք, ես համաձայն եմ, միայն վերցրեք դա, օգտագործեք, երեխեք, շատ պրակտիկա, այսինքն դրանք են մեթոդներն են, որ բոլորս էլ գիտենք, եթե մենք ունենք շատ կարևոր ստաբ գործ, պիտի դա անենք անպայման, հա։ Իսկ օրինակ լինում է այնպես գործեր, որ դա կարող անգամ անի իմ երեխան, դա ընտանիքում, երբ որ ընտանիքում ես գործերը բաժանում, ես մեկ-մեկ ասում եմ, հասարակ աղբը թափելը, ես ինչի այդ ընթացքում իմ աղջիկը մեծական տղա, ասում եմ թափի բեր, չգիտեմ, գնա լվացի, այսինքն կան բաներ այդ, որ դու կարաս խնդրես քո տան ընտանիքի անդամներից ինչ որ մեկ անի, կամ շատ եմ խորհուրդ տալիս ան օրինակ մեր աղջիկներին, որ ինչի՞ չէ, թող իրենց տան մեծին, մամային, հա, սկեսրոջը կամ պապիկին խնդրեն օրինակ երեխուն մի քիչ մանտական գրկի, շատերը իրենք չեն գնում այդ խնդրելու, ոնց որ վեր դասն է, պետք է խնդրել մարդկանց, հա, մանավանդ քո ընտանիքում ես, ոչ մի վատ բան չկա, եթե դու ասես խնդրում եմ էլի ճաշը դու խառնի, հեսա մի հատ զանգին պատասխանեմ, կամ որ խնդրեմ երեխուն մի քիչ գնայես, այնտեղ դառնեն հա, որ ինձ թվում է, եթե աղջիկները սկսեն օգտագործել, մի քիչ այլ կերպ մտածեն, ոչ մի գործը չի խանգարի ընտանիքին, ես որտեղ ինքը դառնում է ապրելակերպ, դու հիմա ես սենյակում նստած խոսում եմ քո հետ, բայց միջև ես արդեն ամեն մեկին ոնց որ տեղավորում ես, դու պապային կլսես, դու տատի կողքից տեղ չգնաս կամ մեծ քրոջ ասում ես փոքրին նայ, դա գալիս է կնոջից, ու եթե կինը, հա, ինքը ցանկացած են մտքին եկած է ինչը որ ուզենա իրականացնի կամ անի կամ թե կուս տեղ գնա, ինքը հաստատ ժամանակ կգտնի այդ ամեն ինչը կպլանավորի ու կանի։ Իսկ դու ինչ կասես, դու ինչ մեթոդ ես օգտագործում ան։ Ոյ, իմ մոտ մի քիչ ավելի բարդ է։ Այսինքն իմ մոտ պայքար։ Ինչ։ Իմ մոտ էլ ալինում տենց շեղումներ, դենց չի որ։ Հա։ Չէ, իմ մոտ սկզբում շատ պայքարներ է եղել, այսինքն խանդ, հա, մինչև հիմա էլ հլա ամուսինը շատ ժամանակ խանդում է, որ ժամանակը, երբ որ ճիշտ չես բաժանում իրան, դա բնականաբար չես կարող, ասենք 50-50 բաժանել, եթե ուզում ես օրինակ կենտրոնացած ես, հա, այստեղ ինչ որ նպատակն ունես կամ պլանավորած այդ քո ABCD ասած մեթոդով, ես էլ ինքս գրում եմ իմ օրվա պլանը, գիտեմ որից հետո ինչն եմ անելու, որն իմ համար ամենակարևորը, որ պետք է առաջնային անեմ, ու նենց հաստացում, որ այդ A կետում բանը ինքը չի լինում, B կետում ինքը չի լինում, որ այսինքն պետք է հասցնես այն անելիքներ, որ բիզնեսը մի անգամ, երկու անգամ, նույնիսկ երեք անգամ ստացվելով չէ, քո ապրելի պիտի մտնես քո ապրելակերպի մեջ, կարող ամիս 1-2 ամիս մտնի դառնալու։ Բայց փառք Աստծո, այն որ պայքար մինչև վերջ, իմ մոտ է ճիճակն է։ Ես ոչ թե կարոզում եմ, որ մարդիկ իրար հետ հա կոնֆլիկտների մեջ լինեն եւ այլն, բայց եթե դու ունես նպատակ, դու գիտես
ինչի ես գնում, ուր ես գնում, այստեղ ճանապարհին բաներ են կան, որ պետքա փոխզիջումներ էլի լինեն։ Մանավանդ եթե այդ նպատակը ոնց որ ընդհանուրի համար է, մենակ քո համար չի, ու նպատակը շատ գլոբալ է, շատ մեծ է, բնականաբար կողակիցն էլ մի փոքր փոխզիջումների պետքա գնա, երեխաներին էլ, նույնակ հիմա իմ երեխաները մենակ են, հա, 3 երեխա փոքր տանը, ես ինքս եմ որ քո ասածի նման ասել եմ ով ինչ անի, բայց դա չի ստացվում էլի, այն որ գալիս են փոքր են, մի բան ասում են, մի բան դինում են, բայց ամեն դեպքում ես էլ նենց ես կարողանում եմ ժամանակը նենց պլանավորեմ, որ հիմա ոչ մի բանը չտուզի, հիմա ես կարամ թույլ տամ երեխաներս տանեմ այգի, մի քիչ իրանցից զբոսնեմ, թեկուզ իրանք խաղան, ես նստեմ իմ գործանեմ, հա, օրինակ մարդկանց հետ շփվեմ կամ չգիտեմ, մտածեմ ուղակի մորվա մասին, ինչ եմ անելու, որ գնամ տուն, արդեն ես գիտեմ, որից հետո ինչն եմ անում, ու այդ բնականաբար մի անգամ ամեն ինչ ոչ մեկ էլ մի անգամից ոչ մի բանի չի հասել, ամեն ինչ քիչ-քիչ, ես էլ որ նոր եմ սկսել իմ ուճուրս 7 ամսականներ ես նամակագրություն էի վարում կամ edge-երից վրա աշխատում եմ, երբ իրան քննացնում եմ, այսինքն այդ ժամանակը օգտագործում եի ճիշտ։ Անում եի գործողությունը, որոնք ես պետք է անեմ այդ ընթացքում։ Գիտե, այդ ժամին էտ եմ անում, ուրիշ ժամի օրինակ զանգում եմ իմ գործընկերներին եւ այլն։ Ու քիչ-քիչ այն որ ստացվում է։ Հնարավոր չի իրոք կինը մտքին մի բան դնի ու կնոջ մոտ չստացվի, դա անհնար է ուղղակի։ Իսկ եթե իհարկե կողքից աջակցողներն էլ ավելի շատ են լինում, կինը ավելի շատ թե վերառնում, չնայած հակառակն եմ ես միշտ ասում, ինչքան կողքից աջակցողներ քիչ են լինում, ես օրինակ կրկնակի թե վերառնում միշտ առնում, որովհետև այդին ուժ է տալիս առաջ գնալու, հա, ես այնպես մարդ եմ, բայց մարդը կարող է հա հուսահատվի, հիաստափվի եւ այլն, բայց ես կոնկրետ ուժ եմ ստանում դրանից, ու էլի քո նաստավնիկը, իմ նաստավնիկը քնարիկը մի անգամ շատ լավ բան ասեց, ասում են, երբ որ դուք ջղայնանում եք, ձեր մեջ էներգիա է առաջանում, կապ չունի դրական է թե բացասական, դա էներգիա է, ասենց էներգիա է, ես այդ ջղայնացած էներգիան էլ կարողանում եմ օգտակար ձևով օգտագործեմ, այսինքն հենց որ ջղայնանում եմ, վերցնում եմ, սկսում եմ իմ գործ անել, այնքան լավ է ստացվում, այնքան էներգիա կա, ես լրիվ դնում եմ իմ գործի մեջ, հա, այդ շատ լավ մեթոդ է, ինձ շատ է դուր գալիս։ Այդպես։ Նա մի խոսքով ամեն դեպքում ամեն ինչ կնոջ մոտ ստացվում է իրոք։ Լուս մի բան եմ հարցնեմ։ Հա, ասա։ Որովհետև անջան, գիտես ինչ կապ չունի ընտանիքը մեծա, փոքրա, թե դու մի հոգով ես ապրում, պատճառներ գտնող եւ չաշխատող մարդ է ինքը, մենակ ապրելուց էլ կգտնի ու կասի, ես ինձ ամսվա մեջ մի հատ շամպուն է, պետք է այդ շամպունով եւ ամոն կլվամ եւ կլողանամ եւ գլուխ կլվամ ամեն բան, այսինքն չեմ կարա այտենց հատուկ առանձնացնեմ, հա դու ասում ես, նու քո ընտանիքն էլ ամեց, իմն էլ ամեց, ոնց են քանում, մեր փորձով անդրադ կիսվում ենք, համատեղում ենք, այտենց ABGD այդ մեթոդներն ենք օգտագործում, մեկ ստացվում է, մեկ չի ստացվում, բայց երբ որ արդեն ժամանակի ընթացքում դու չես դադարում, դու անընդհատ քո սկզբունքներին, հա, չես դավաճանում, թե դու անում ես դա միջև ստացվի, դա ստացվում է, բայց ել եմ ասում, մեկ մի երեխա ունեցողն էլ ինքը կարա ասի, իմ երեխան ամբողջ օրը գիրկսա, ես չեմ կարողանում ինչ որ մի բան անեմ, բայց երեխան քնում է, երեխան խաղում է, նույնիսկ երեխան աստված չանի, հա, հիվանդ լինելու ժամանակ դու չես գնում նստում իր կողքը, որտեվ կարողա շատերը ճիշտ չհասկանան, բայց ես հիմա օրինակ երևի դու ես զգացած կլինես, հա, երբ որ երեխան հիվանդ է լինում կամ ջերմում է, դու շատ ես վաշվի շանում, ինքը գնալով ավելի է վատանում, բայց երբ որ դու արդեն իր խնամքը խնամում ես երեխուն կամ գիտեմ դեղն ես տալի կամ քո միջոցներով բուժում ես, ասում ես հեսա կլավանաս, այսինքն չգիտեմ, ես այդ մեծ ուշադրությունը, որ դու անգամ հիվանդ ժամանակ քո երեխու վրա տածում ես, այլ էդի խոսքը պատճառներ գտնող մարդը կապ չունի, ինքը ես երեխան հիվանդ ժամանակ, օրինակ նույնիսկ հիվանդանոցում, հա, այն որ աստված ճանի հիվանդանոց ընկնի մեկ երեխու, բայց նույնիսկ հիվանդանոցում եմ եղել երեխու հետ ու էլի աշխատել եմ,
Ու այն որ մարդ ա եղել զարմացել ա ոնց էլ իր ասենք երեխա հիվանդանոցում ա հիվանդես այն բայց դու աշխատում ես բայց իրականում իրոք այն որ հա երեխոն դեղ են տալիս օրինակ երեխան քնած ա այս պահին ինչ անեմ նստեմ նայեմ նստեմ պատերին ինչ անեմ ավելի լավ չի ես մի օգտակար բան անեմ որ էլի այդ իմ երեխայի համար է նա դրա համար էքսակտ ճիշտ ա դու ասելի գնացիր Լուս, մի հարց եմ տամ քեզ, թե Հանջան, լսում եմ։ Դե մեր ոլորտի մասին երևի մեր հետևորդներ շատերը գիտեն, հա, մենք աշխատում ենք MLM ոլորտում, այսինքն multi-level marketing, այդպես է կոչվում, կամ ցանցային մարքեթինգ, ու մեր բիզնեսում կան եւ առավելություններ, եւ թերություններ։ Թերություններ ասենք շակերտավոր, բայց թերություններ էլ կան։ Շատերի համար դա թերություն է երևի։ Կուզեի դու էլ մի քանի կետ, օրինակ մի 3 կետ նշեիր, ինչ առավելություններ ունի մեր բիզնեսը եւ ինչ կարի ընդհանրապես տա մեր բիզնեսը մարդուն։ Ես էլ կնշեմ իմ կողմից։ Հա, միասին կնշենք։ Ուրեմն Անջան, առավելություն թերությունները հա ոնց որ նշեցիր չակերտավոր, բայց շատերի մոտ դա թերություն է, ու շատ շատերը հենց այդ թերության պատճառով կորցնում են այս հրաշալի հնարավորությունը ու իրա իմաստով, հա, ասենց թերությունը որ ինչ թերություն, թերություն նշեմ թե առավելություն, թերություն, որ ճունեն իրաց գլխին ղեկավար, շատերը սովոր են, հա, ղեկավար, որ մի հատ բանը աշխատանքից ուշանում ես տուգանք, գործից ուշանում ես նկատողություն, այսինքն մեր մոտ դրանք թերություններ ենք համարում չակերտների մեջ, որտեղ ցանցային բիզնեսում չկա նման բան, որ դու նախ քո գործի տեղն էլ, ժամն էլ, ամեն ինչն էլ դու ես որոշում, ուշանալ, զարթուցիչ, գործից ազատվել, գործը ձեռքից վերցնել, գործը փակել, ոտքի տակը քանդել, նմանատիպ բաներ չկա, բայց շատ շատերը օրինակ հենց այդ պակասը չակերտավոր ես կասեի էլի զգալով, իրանք չեն կարողանում այս բիզնեսը անել, այդի դրամը մենք ասում ենք չակերտների մեջ թերություններ, կարող ես ընթացքում դել ավելացնել ինչ թերություններ հիշեցիր ես պահին, մեկ էլ մի լավ թերություն ունի ցանցային բիզնեսը, որ ինքը անվճար ուսուցում է տալիս, իսկ մարդիկ անվճար ուսուցումը մի քիչ ճիշտ չեն գնահատում, գիտեն հենց դա այդպես է ուզում լինի, ու շատ եմ լսել աղջիկներից, որ ասում են, լուս մի գուցե լիներ վճարովի ինչ-որ ուսուցումները, տարբեր հանդիպումները, ասում եմ, դա չի լինի ցանցային։ Դա չի լինի ցանցային բիզնես, որտեղ ստեղ իմաստը այն է, որ դու լիքը մարդկանց սովորացնես այս բիզնեսը ու ունենաս քեզ կրկնողներ։ Այդ էլ եմ համարում թերություն, եթե որ ճիշտ չեն ընկալում անվճար ուսուցումն ու օգնությունը, հա։ Իսկ ընդհանրապես ինչ լուծումներ ա տալիս MLM բիզնեսը մարդկանց, կոնկրետ կարելի ասել մի քանի կետ, Անջան, ամենաառաջինը գումար վաստակելու հնարավորություն ա տալիս, հա, որտեղ գումարի չափը դու ես որոշում, չնայած նայած ինչ կազմակերպության հետ ես դու այդ քո բիզնեսը սկսում, ամեն դեպքում որտեղ էլ որ սկսում ես ցանցային, եթե ցանցային բիզնեսա ոչ այլ բիզնես, ինքը տալիս ա գումար վաստակելու հնարավորություն, ինքը ինչի՞ չէ առողջություն, դու սկսում ես մտածել արդեն ամենաառաջինը, հա, եթե միջև այդ ենթադրենք մարդիկ ասում են դու հիվանդ են լինում, հա, կամ չգիտեմ, ավելի շատ սկսում են հետևել իրենց առողջությանը, իրենց արտաքին տեսքին, իրենց ֆիզիկական, ասենք, չգիտեմ, կեցվածքին, կոնկրետ ավելի, ոնց ասեմ, արդեն ավելի, ես կասեմ մարտիրան ավելի արժեքավոր է, արժանավորում է մարտի, սկսում է գնահատել այն ամեն ինչ, որ ինքը ունի ու հասկանում է, որ ինքը կարա լինի ավելին, նախ, որտեղ եթե դու ուզում ես ինչ-որ մեծ բաների հասնել, նախ պետք է կատարելագործվես, ինքդ ոնց որ քեզանից անցնես այն ինչ որ դու կասես, որ ու բիզնեսը տալիս է հենց
որ դու ստանում ես ինքնազարգանալու մի հատ մեծ հնարավորություն, որը անսահման է, ասեմ, ես էլ մինչև հիմա սովորում եմ, որ դրան սահմաններ չկան էլի սովորելուն։ Անձնային աճ, առողջություն, փող աշխատելու հնարավորություն, ընտանիքդ վայելելու հնարավորություն, որ դու ես շատ կանանց գիտեմ հենց մեր պրոյեկտում, որ հենց բիզնեսի, հա, մեր օնլայն պրոյեկտի թեկու շնորհիվ իրենք արդեն իրանց ընտանիքների գլխին են, իրենց երեխեքին են, ոնց որ Անին նշեց, նայում են, թե ոնց են երեխեքը մեծանում, ու ամենակարևորը ազատ ժամանակ, այսինքն ազատ ժամանակը արդեն մարդը իր փորձի ընթացքում, ժամանակի ընթացքում ավելի ճիշտ կողմով հասկանում, ինչ ասել էլի, ազատ ժամանակ։ Համաձայն եմ։ Ես էլ եմ կարծում, Լուս, որ այստեղ այդ թերությունը, որոնք նշեցիր, հա շատերի համար թերություններ են իրոք, բայց առավելությունները իրականում գերակշռում են ու շատ ավելի շատ են, որպեսզի մարդանտրի հենց այս ոլորտը, ու մանավանդ կանայք, հա, ովքեր հենց մեր կարգավիճակում են, ես կարծում եմ իդեալական տարբերակա նման կանանց համար հենց ցանցային բիզնեսը։ Իհարկե մեր բիզնեսը սենտատ է, չէ, բոլորն են գիտեմ, ոչ որ կրթությունն ահա ինչ-որ սահմաններ դնում կրթության մեջ, ոչ տարիքի մեջ, ոչ սերի մեջ նույնիսկ, որտեղ շատ նաև տղամարդիկ կան, որ բիզնեսով են զբաղվում ցանցային ու շատ հաջողություններ ունեն, բայց ամեն դեպքում կոնկրետ մենք կանանց հետ ենք աշխատում, տղամարդկանց հետ տղամարդիկ են աշխատում, այդպես, ու այդ հնարավորությունը բոլորին է տրված, ուղղակի հենց հասանք նրան, որ մարդիկ մտավախություններ ունեն, թե մարդիկ ու մենք հրավիրում ենք, թե մարդիկ, ովքեր արդեն իսկ հրավիրված են, օրինակ ես էլ ինքս, երբ որ նոր եի եկել, դե անծանոթ ոլորտ էր, ընդհանրապես երբևէ ոչ մի ցանցային ընկերությունում չէի եղել, չգիտեի ինչ այլ անձ ներկայացնում ես բիզնեսը, բնականաբար երբ որ մի նոր, հա, չգիտեմ, թե կուզ ինչ-որ մութ սենյակ ես մտնում, որտեղ ոչինչ չես տեսնում, չգիտես ինչ կա այդ սենյակում, բնականաբար դու վախենում ես, ու մեր սկսնակներն էլ վստահ են, վախեր ունեն, ինչ-որ մտավախություններ ունեն, օրինակ ինչ կարծիք ունես դու դրա մասին, ու դու ունեցել ես ինքդ ինչ-որ մտավախություններ, վախեր, հա՞։ Մի տեսակի մտավախություն եմ ունեցել, մտավախություն, արդեն ասեցի մի քիչ առաջ, հենց սկզբի ժամանակ, եթերի սկզբում ասացի, որ հիմնաստավնիկը տնորեն էր, ու ես գիտեի տնորեն դառնալու համար պետք է շատ գրանցումներ անես, ես ոնց եմ էլի գրանցելու այդքան մարդկանց, ինձ թվում է սկսնակի համար մեկ մտավախությունը է դա, որ ինքը Քեզ հարցեցի, քանի մարդ կա քո թիմում, ասեցի 600, հենց լավ եմ հիշում այդ թիվը, ասեցի ես էլ այդ ժամանակ եմ 20-30 հոգի ունեի, չգիտեմ ինչքանն էին թիմում, այնվոր մտքումս ասեցի ես երբեք ես չեմ կարողանել այդքան մարդ ունենամ իմ թիմում, բայց այսօր իմ թիմում 700-ից ավել մարդ կա, այնվոր միշտ տենց է, որ մի բանին դու հլը հասար չես լինում, քո համար շատ հեռու ու վախենալու է թվում, բայց իրականում տենց չի։ Ու այդ մտավախությունը ամեն խելացի, ես ինձ չեմ ասում, ես ամենախելացնի դրա համար եմ հիմա այս արտահայտությունը, բայց եթե մարդ ունենում է մտավախություն, ու ինքը ունենում է նաստավնիկ, օգորյան հրավիրելա, ինքը պետքա, ես կոնկրետ իմ մտավախության մասին խոսել եմ իմ նաստավնիկի հետ, ու ինքը բնականաբար բացատրելա, որ քեզ հիմա այդպես ոչ որ հա թվում, որ դու չես կարող որտեղից գտնես այդքան օրենքներ, այդքան մարդիկ, մենք մի տարի հետո կխոսենք, ու այդ ընթացքում բացատրեց, որ կյանքը հա ժամանակը կանք չի առնում, շատ մարդիկ իրենք դառնում են չափահաս, շատ մարդիկ դուրս են գալիս ինչ-որ աշխատատեղերից ու իրենք նոր հնարավորություն են փնտրում, մեր բիզնեսը միջազգային է, դու միայն Հայաստանի սահմաներով չես տենց այդ չափով մի մտածի, այսինքն ամեն ուրեք շատ մարդիկ կան, ու հիմա որ հիշում եմ, ես երբ որ նոր եկ ես սկսնակեի իմ թիմում մարդ չկար, հիմա արդեն հազարները անցնում է, տենց չեմ ասի ինչքան հազար, բայց ուզում եմ ասեմ մտավախություն դա է եղել, բայց վախը
միշտ է լինում ամեն մի հատ փուլի ընթացքում վախը լինում, հա, վախ մարդու հետ ոնց խոսաս, որ դու այդ մարդուն չես ճանաչում, վախ, որ օրինակ արդեն քո թիմը մի քիչ մեծանում է, ոնց հանդիպես իրանց հետ, ինչ որ ուսուցում փոխանցես, այդ վախերը շատ լավա, որ լինում են, անի նկարը կախելա, չգիտեմ ի՞նչ մոտա կախել, թե դուք տեսնում եք երեխաներին, կախելա արտիկներ, լավ, նորմալ է հիմա։ Այդ կարգի մտավախություն ունեցել եմ, բայց երբ որ հասկացա ես իմ վախերի պատճառը, երբ որ դու իմանում ես ինչից ես վախենում, ուրեմն դու կարաս այդ վախերի, դու կարաս հաղթահարես ու լուծես այդ հարցը, լուծես, գնաս առաջ։ Բայց մի քանի արի մտավախություն, ասենք մեր սկսնակների հետ կապված, դու էլ կարողանաս ասել։ Օրինակ ասում են, այ եթե ես շուտ սկսեի, ես հիմա ավելի սենց, չգիտեմ, մեծ հաջողություն, ասում են, օքեյ, որ ավելի շուտ են գրանցվել, իրենք ավելի մեծ հնարավորություն են ունեցել, իրենք բոլորին գրանցել են, էլի գրանցեմ, այսինքն ովքեր շուտ են սկսել, բոլորին արդեն գրանցել են։ Ես պարզապես, օրինակ ես ինքս այդ արտահայտությունը չեմ անի, որովհետև եթե ես շուտ սկսեի, ես չէի իմանա, իմ նաստավնիկը կլիներ իմ նաստավնիկը, թե չէ, կամ դրա այդ մտավախությունները, հա, կարա լինի սկսնակների մոտ, ու ես համարում նորմալ, կամ ասում են, օրինակ, ոչ թե մտավախություն, ստեղ արդեն էլի գնումա պատճառներ, որ այ իրամոտ չի ստացվի, ժամանակ չունի, չեմ հասցնում, կամ ես պահին մոտիվացիա չունեմ, տրամադրություն չունեմ ինչ-որ բան անելու, ես ստեղ կուզենամ նորից համեմատել երեխու հետ, այսինքն մենք ասում ենք բիզնեսը մեր երկրորդ երեխան է, ոնց որ դու քո երեխային չես ասի, չէ՞, գիտես, ժամանակ չունեմ կամ տրամադրություն չունեմ քեզ հաց տամ, դու հաց ուտես հիմա, կամ մոտիվացիաս ինչ չի հերիքում, որ ես ենթադրենք երեխուն ինչ պետք է անի, լողացնի, մոտիվացիա չունեմ քեզ լողացնելու կամ քեզ դպրոց տանելու, եթե մենք արդեն գիտակցում ենք, որ սա մեր գործն է, սա մեր բիզնեսն է, այդ հաճույքը, հա, արդեն ներքուս դու զգում ես, կապ չունի դու այդ ժամանակ փող աշխատում ես, թե չես աշխատում, իսկ սկզբան այդ ամենը, եթե դու գիտակցում ես, արդեն դրանք անցնում ա կամաց կամաց քո միջից, ու էլ եմ ասում, պարտադիր պետք է երեխեք այդ մտավախությունները կամ վախերը անպայման կիսվես քո նաստավնիկի հետ, ու դու կստանաս հաստատ դրա պատասխանը, ու միշտ համեմատեք ձեր գործը, ձեր բիզնեսը ձեր երկրորդ երեխու հետ, եթե դուք ձեր երեխեքին կերակրում եք, դուք պետք է նաև կերակրեք ձեր մյուս երեխան, այսինքն ձեր բիզնեսին, որը փոքր է, պիտի ինքը աճի, մեծանա, զարգանա, որ ինքը տա էլի իր պտուղները։ Մենակ ես միշտ հարցնում եմ ինձ, այսօր ես ինչ եմ արել իմ բիզնեսի համար, միշտ օրվա վերջում այդ հարցը տալիս եմ, այսինքն ինչ օգտակար բան եմ արել, ոչ թե ինչ-որ գործողություն, հա, որ այդ օրը արդյունավետ է անցել, այլ ինչ եմ կոնկրետ ես արել իմ բիզնեսի համար, որ իմ բիզնեսը աճի, զարգանա, որովհետև այդ ներդրում է, այո, դա ներդրում է, ինչ որ դու երեխայիդ մեջ ես, երեխայիդ ես անում, հա, էդ էլ է ներդրում, չէ, դու երեխայի մեջ դաստիարակում ես իրան, ներդրում ես անում իր մեջ, քո հոգևոր արժեքներն ես տալիս իրան եւ այլն, նույն այդ ներդրումները դու պետք է քո բիզնեսում անես, այսինքն ինչ որ արժեքներ տաս այդ բիզնեսին, հասկանաս այսօր քո բիզնես, օրինակ գործընկերներից ում ես դու ինչ որ օգտակար խորհուրդ տվել, այդ ամենափոքր բանը քո բիզնեսի համար, այդ օրվա համար կարող լինի շատ մեծ բան ապագայում, հա, դրա համար էլ շատ կարևոր է, երբ որ այդ խնամքը լինում է նաև բիզնեսի նկատմամբ, այո, այդ իրոք մեկ էլ նախավերջում մի քանի խորհուրդներ կուզեմ, որ տաս մեր գործընկերուհիներին, ընդհանրապես մեր կանանց, ովքեր մեզ հիմա հետևում են, նույն որպես կինգ, որպես բիզնես լեդի, որպես, չգիտեմ, որպես մարդ, մի քանի, չգիտեմ, մի քանի որպես նախորդ, կարծում եմ մեր ամբողջ խոսակցության ընթացքում շատ էին խորհուրդները, որտեղ մենք համարյա տենց ոնց որ մեր անցած ամենից կարելի ասել քիչ-քիչ խոսեցինք, դրա մեջ կար նաև խորհուրդներ, որտեղ ամեն մի բանից հետո մենք նշում ենք խորհուրդ բառը,
Ինչ խորհուրդ, խորհուրդամ, շատ ջուր խմեք, խորհուրդ կտամ, շատ ջուր խմեք երեխեք ջան, որտեղ գնահատեք, շնորհակալ եղեք այն ամեն ինչի համար, ինչ որ դուք այս պահին տեսնում եք, ունեք, ու չգիտեմ, նաև շատ կարևոր է, որ դուք գնահատեք այն օդը, որ հիմա շնչում եք, ես մեկ-մեկ երեխեքին եմ ասում, իմ երեխեքին, ասում եմ այդ շունչը, որ դուք շնչում եք օրվա ընթացքում, այդ շունչն է պետք է գնահատեք, այդ օդը, որ մտնում է ձեր թոքերը, որովհետև պատկերացեք, եթե մենք 1-2 րոպե մեր քիթը փակենք, մենք չենք կարա շնչենք։ Այնքան կարևոր մանրուքներ կա, որ կարելի է օրինակ գնահատելով, հա, թեկուզ ամեն օր դու գնահատես այդ մանրուքները, շնորհակալ լինես այդ ամեն ինչի համար, որ դու ունես, որովհետև եթե դու շնորհակալ չես լինում այդ քո եղածի համար, թեկուզ այն, որ բնությունը քեզ տվելա, քո ընտանիքը տվելա, որ դու հենց հիմա այս պահին ունես, եթե դու դրա համար շնորհակալ չլինես, դու չես կարա ձգտես լավագույնին, դա ամենակարևորն է։ Երկրորդը, ինչ խորհուրդ տամ այլ մեր երեխեքին, որ չվախենան ոչ մի տեսակի փոփոխություններից, որովհետև ցանկացած լավ բան, նոր բան, որ քո կյանքում պետք է սկսվի, դա սկսվում է փոփոխություններից։ Այ իմ համար դա շատ կարևոր է, որ չվախենան փոփոխություններից ու երբեք հետոյի վրա չգցեն այն ինչը, որ իրանք կարան հենց հիմա անեն, հա, օրինակ ենթադրենք հասարակ բան, աղջիկները գիտեն ուղիղ եթեր կա, չէ՞, հիմա օրինակ եմ ասում, իրանք ինչ են մտածում, գցում են հետոյի վրա, այ կլինի ձայնագրությունը, ես կնայեմ ձայնագրությունը, բայց միգուցե սրա ձայնագրությունը չպահպանվի, այսինքն եթե դու ի վիճակի ես հենց հիմա անելու դա, դու ես ասում հետո կանեմ կամ ավելի ուշ կանեմ, որովհետև ան այս վերջերս մի հատ պոստով կիսվել է, չգիտեմ ընդհանուր կարդացել եք թե չէ, հենց հետոյի վերաբերյալ, ու ես իրոք որ նորից կարդացի այդ պոստը, չգիտեմ ում խոսքերներ, ես մի քիչ դարձրել եմ իմը, իրականում այնքան իրական էր դա, եղելա ձեր հետ, որ օրինակ օրը վերջանում եք ասես, բայց ես ոնց վերջացավ օրը, նոր էր սկսել, կամ 1-2 շաբթին է զգում, մեկ էլ տեսնում ես արդեն կիրակի է, շաբաթը վերջացավ, ասում ես ոնց որ երեք լիներ 2 շաբթին, կամ նույնը արդեն տարիներն են գլորվում, դու մեծանում ես ու սկսում ես գիտակցել ինչքան բան ես թողել հետոյի վրա, ինչքան խոսքեր ու չարված բաներ կար, որ դու այդ պահին կարեր կումամայի զանգի պատասխանել, կամ չգիտեմ, երեխեն եկավ մոտիկ, քեզ ծովմա խանգարում ակ է։ Եպը, տողջույն Անուշիճան։ Երեխեն, որ հեսա քեզ պիտի խանգարի, հենում ես, ասում ես գնայնքում, բայց դու կարաս պաչես քո երեխուն, ասում եմ ման գամ պաչեմ գնամ, էլի, չէ ասես, վայ, եթեր եմ անում, ինձ մի խանգարի, հետո կպաչեմ, երեխեք, չի գիտեմ, մի գուցե մտածեք ես ինչ մանրուքներից է կարճում, ես տենց խորի մաս բաներ, խորհուրդներ հիմա չեմ կարա տամ, իմ համար դրանք կարևոր են, պետք է հետոյի վրա, պաչի երեխուն թող գնա, չի լիքը տենց բաներ կան, որ պետք է հաշվի առնել, հետո որ գիտակցում ես արդեն ուշ է լինում, որպեսզի այդ ուշը ցավ չպատճառի երեխեքը, ուրեմն պետք է հասցնենք ամեն ինչ անենք հենց տվյալ պահին, եթե կա դրա հնարավորությունը իհարկե։ Դու ինչ խորհուրդներ կավելացնես, սան խորհուրդներ շատ ենք մենք անդադ, ես խորհուրդ կտամ կոնկրետ մեր բիզնեսում, ընդհանրապես կյանքում խորհուրդ կտամ, որ միշտ տակ, այսինքն թե մարդ կանցա, տակ ամենալավը, թե ձեր բիզնեսում միշտ տակ, տակ, այն ամենափոքր բանը, ինչով դուք կարող եք կիսվել, պատմեք, չգիտեմ, այն մի փոքր օգնությունը, որ ինչ-որ մեկին կարող եք, ինչ-որ մեկին կարող եք դրանով ինչ-որ լավ բան անել, արեք, որովհետև իրականում այն ամեն ինչ, ինչ որ մենք անում ենք մեր կյանքում, մեզ հետադարձ վերադառնում է, ես վստահ եմ դրանում, ու նույնը վատին է վերաբերվում, եթե մենք վատն ենք անում, նույն վատն է մեզ վերադառնում, ու դա հենց մեր գալիս է մեր մտքերից առաջինը, այսինքն
Ես այսօր շատ եմ կարևորում մտքի ուժը, ու իմ կյանքում ես ամեն օր դա կիրառում եմ, օգտագործում եմ ու գնալով համոզվում եմ, որ ինչքան դա մարդունը չի, ասեմ դա տիեզերական ուժա, որովհետև մարդը շատ փոքր է, էլի, որ ինչ-որ բան կարողանա անի տիեզերքի դիմաց, դրա համար մենք տալիս ենք տիեզերքին ու տիեզերքից հետ ենք ստանում, դա աստվածային միած ուժա, ու չգիտեմ, միշտ տվեք, թեկուզ էլ երեխային, հա, թեկուզ ինչ-որ մի հատ փոքր բանա գալիս է ձեզ խնդրում, այդ պահին դուք ոչ թե բարկացեք երեխայի վրա, այլ այդ մի հատ կարաք իրա թուշիկը պաչեք, ժպտաք իրան կամ մի հատ կոնֆետա ուզում տվեք, թող գնա, այդ չգիտեմ, ես հիմա տենց եմ ապրում, մենակ փորձում եմ լավը անել, լավը տալ, լավը մտածել, որպեսզի իմ կյանքում այդ դրականը միայն լինի։ Ամենակարևորը ամենակարևորը, Ան ջան, ու կարևոր բաներ շատ-շատ կան։ Հա, այստեղ ոնց որ գրեթե գրել առողջություն եւ այլն, առողջությունը փոշի տալու երևի ասում։ Հա, ասում։ Ամենակարևոր բանը, ու մտքի հարցում շատ ճիշտ ես, որտեղ կան օրենքներ, որոնք մարդը չի տիրապետում, բայց ուրեմն կան օրենքներ, թեկուզ դիեզերական օրենքներ կամ բնության կողմից օրենքներ, որ մարդիկ չեն տիրապետում, նույնիսկ ես էլ շատ բաներ կա չգիտեմ, բայց դա չի նշանակում, որ դա չի լինելու, այսինքն եթե հենց վերցնենք մեր միտքը, ուզում եք քեզ լրացնել, որ նաև մարդիկ շատ իրանց չստացված գործերը, այն ինչ որ չի ստացվում մարդու մոտ կամ ինչ որ տրամադրություն չի ունենում, իրանց բերանով ասած բախտը չի բերում, իրանք միշտ փնտրում են մեղավորներ, մարդիկ են մնալի, որ իրանց կանանեն, էլի սենց ապահովագրեն իրանք չստացված գործերում, ու միշտ մեղավորներ են ման գալիս, որ ես ինչներ մեղավոր կամ բախտս չբերեց, թե այն մեկինը բերեց, այսինքն պետք չի փնտրել մեղավորներ, որովհետև այն ինչը որ չի ստացվում տվյալ պահին, էլի քո մտքի արդյունքն է, դու ինչ որ գործ սկսելուց առաջ ուրեմն մտածել ես, որ լավ կանեմ, բայց գիտեմ մեկա, որ դա մենակ ստացվում է այսինչ մեկի մոտ, այսինքն դու անում ես գործը, կարող շատ երկար ժամանակ չարչարվես անես ու էլի չստացվի այդ գործը, բայց դու գործը սկսելուց առաջ քեզ նաստրոյկա ես արել, որ դա քո մոտ լավ չի ստացվելու, հետո որ չստացվի, արդեն սկսում եմ մեղադրել, էլի կամ ասում եմ մեկա ես գիտեի, որ տենց է լինելու, նենց որ միտքը շատ կարևոր է, նայած քո մտքերը քեզ ուրա տանում ու դու ոնց ես մտածում, մի բանը սորուստամ ու գնանք բլից հարցերի, մեկ էլ խորդ կտամ բոլոր կանանց, ու ընդհանրապես մարդ կանց, բայց կանանց եմ հա խորդ տալիս, միշտ ձեր հույսը դրեք ձեզ վրա, երբեք ոչ մեկից ոչ, ընդհանրապես կյանքում մարդը երբեք ոչ մեկից ոչ մի բան պետքա չսպասի, չպահանջի, եթե դու այսօր կարող ես, հա, այսինչ ինչ-որ մի հատ փոքր բան անես, թե քո ընտանիքի համար, թե քո, չգիտեմ, քո ազգի համար, քո ծնողի համար, ոչ մեկից ոչ մի բան մի պահանջի, մի սպասի, ուղղակի վերցրու այդ բանը ու արա, որովհետև իրականում ոչ մեկ նախ պարտավոր չի, հա, այդ սուտա, որ ասում են, այս մարդը քեզ պարտավոր է, հա, ինքը խոստացել է, որ քեզ, որ տերը կանգնելու եւ այլն իրականում կյանքում չգիտեմ, ամեն մարդ պետք է իր հույսը իր վրա դնի, ունենք մի հատ գլուխ, մենք միշտ էլ ասում ենք երկու ձեռք, երկու ոտք, ունենք միտք, որը կարող ենք շատ ճիշտ օգտագործել ու ցանկացած կին դա կարա անի, ուղղակի շատ կանեք նստած, որ այդ կոմֆորտ զոնայում են, հա, իրանց լավա թեկուս քչի մեջ բավարարվում են, ուղղակի երևի նաև չգիտեն, որ կան ինչ որ հնարավորություններ, որ իրանք կարան օգտագործել, չնայած տանենք է պատմում այս այդ հնարավորության մասին, բայց էլի չեն ուզում դուրս գալ իրենց այդ կոմֆորտ զոնայից, դե մարդիկ ամեն դեպքում այդպես։ Լույս ջան, մեկ էլ մի քանի բլից հարցեր եմ քեզ համար պատրաստել, այսինքն որ արագ պատասխանես, Աննա կնկա, այն որ անսպասելի հարցեր են, առաջին հարցը, ամենակարևոր օրը քո կյանքում, այսօրը,
Ամեն օրը, ամեն օրը, այսօր օրը ամենակարևոր օրն է, որ լույսը բացվում է, կարևոր է։ Լուս, իր որը միշտ մոռանում ես տանից դուրս գալուց, քեզ հետ վերցնես։ Նախապես ամեն ինչ պայուսակիս մեջ է։ Ես օրինակ միշտ նաուշնիկներս եմ մոռանում։ Ես միշտ բանալիներն եմ տան մոռանում, ու մեր տան կռիվը էտա, որ ամեն մեկը ունեցեք ձեր բանալիները, որովհետև ով գալիս է դուրս պետք է ինքը բացի բանալիները։ Ես գցում եմ ամուսնուս վրա, ամուսնուս ինձ վրա։ Լուս, երեք կետ նշիր հաջողության հասնելու համար, այսինքն հաջողության հասնելու համար պետք է լինել, ասենք երեք հատ բան հատկանիշ էլի, որ դու կասես, ինչա պետք լինել կամ անել։ Պետք է հավատաս ինքդ քեզ, երևի թե պիտի սկսես հաջողության հասնելու համար, ու հաջողելու համար պետք է սկսածը ավարտես։ Շատ լավ։ Վերջին միջոցառումը, ու մինչև կարանտինը, որ մասնակցել ես դու, հա, մեր պրոյեկտում։ Որն է։ Վերջին միջոցառումը Մանյայի օֆիսի բացումներ Գյումրիում։ Հա, ճիշտ է։ Հա, ես ճիշտ ասած հիշում էի Մոսկվայի միջոցառումը, բայց ճիշտ է, հետո Գյումրիում եմ մնացել։ Հա, շատ լավ, մեկ էլ վերջին հարցը, ամենամեծ եկամուտը այս ընթացքում 21 օրվա համար, որ դու ստացել ես։ 1.540.000 դրամ։ Ես կանն էին հարցերս, ապրես շատ։ Եթե աղջիկները հարցեր ունեն, քեզ թող այստեղ գրեն։ Ես ճիշտ ասած, որ բաներ են գրում, չեմ տեսնում, չգիտեմ ինչից, հա։ Կամ ինձ, չգիտեմ։ Ես Գրետան գրել։ Ես Դավիթ Պապիկյանը Գրետան, հա։ Գրետյան, ասես բաներ մի գրի ինձ Դավիթ Պապիկյանի էջից։ Աղջիկներ, հարցեր ունեք մեզ։ Ուղղակի այսօր փորձեցինք ձեր երեկոն ավելի դրական դարձնենք, ձեզ հետ կիսվենք մեր փորձով, մեր խորհուրդներով, մեր կարծիքներով, հուսով ենք ձեզ դուր եկավ, Լույս ջան, շատ շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալեցիր, վստահ եմ, որ շատերը, ովքեր սենց անհամեստություն անեմ, իմեջին հետևում են, ինձ սիրում են, քեզ էլ սիրեցին։ Ապրես, Աքսան ջան։ Ել ապրես, Սամի ջան, ես էլ քեզ շատ եմ սիրում, ինչի համար, որ քո այդ տեսնիկը, որ դու մի բան որոշում ես ու անում ես, այն որ չես հասցնում, ասում քեզ հարմար է, հարմար չի, քեզ լավ է, լավ չի, Անին տենց տեսակնա, ինքը նախաձեռնող է միանգամից, ու որ երկար բարակ չի մտածում, ոնց կլինի, ինչ կլինի, սպասի մի հատ պատրաստվեմ, ինչ որ մի քիչ էլ սովորեմ, մի քիչ էլ սովորեմ, վերցնում ու անում այդ պահին, ինչ կլինի։ Այո, այդ իմ գաղտնիքն է, ճիշտ ասած, հաջողության, որովհետև ես ինչ որոշում եմ, միանգամից եմ անում, չեմ մտածում ընդհանրապես, որտեվ եթե մի րոպե էլ ավել մտածեմ, կարող է փոշմանեմ, չանեմ, դրա համար ինչ որ որոշում եմ, միանգամից անում եմ։ Լավ, Լույս ջան, ապրեք շատ, այնտեղ արդեն քաոս է տիրում։ Բոլորին շնորհակալ ենք, որ միացան, մեզ հետևեցին, պաչիկներ, պակա, պակա, ապրես Լույս ջան, պակա։ Դու էլ ապրես։